Հայաստանում սև մոգությունը ահավոր տարածված է ու մարդկանց շատ ընտանիքներ քանդվում են դրանից։ Ինչ է իրենց ներկայացնում ընդհանրապես դոկտուկիրը։ Անեսքը մի երևույթ է, որը կարող է փոխանցվել մինչև 15 պորտ։ Ես ասում եմ, ոչ, ես սև մոգությամբ չեմ զբաղվում, ես երբեք ինչ-որ մեկի ընտանիքը չեմ քանդի ու ձեր հաջողության համար։ Կա չէ մի հատ ինչ-որ ֆիքսված բան, որ ասում են, ես երազում միս եմ տերում, ուրեմն մահա լինում, դա ուղղակի զուգատիպություն է։ Իշխանափոխություն անպայման լինելու է, ասեմ քիչ ժամանակ է մնացել այդ ամենին։ Այո, կար դավաճանություն, այո, կար այն երևույթը, որ մենք տվեցինք։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Էքստրասենսների միջազգային մրցույթի դափնեկիր Արման Այվազյանին։ Բարև ձեզ, Արման, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Արման, ինչպես ներկայացրեցի մեր հետևորդներին, դուք Էքստրասենս շաման եք, միջազգային մրցույթի դափնեկիր, նախ կուզենայի շատ են այսօր խոսում Էքստրասենսների մասին, շամանների մասին, հա, առհասարակ ինչ ասել է Էքստրասենս շաման։ Էքստրասենսը այն մարդ է, ով աշխատում է էներգետիկ դաշտով, Էքստրասենսի տարբեր ձևեր կան, տարբեր գծեր կան, կոնկրետ շաման ինքը միջազգային ասպարեզում համարվում է որպես լեկեր, այսինքն բժիշկ։ Ես աշխատում եմ մարդկանց էներգետիկ դաշտի, բացական էներգետիկայի հետ կապված, մոգության հետ կապված, այսինքն ոչ անանելի վիճակից դուրս բերում ենք դեպի դրական վիճակ, որը կարողանում է մարդուն օգնել ավելի առաջ գնալու գործերին, խաղաղություն ու նմանատիպ այլ հայց պրոբլեմատիկ վիճակներից, որը որ ստեղծում է մարդու մոտ։ Արման, օրինակ շատ են խոսում, որ մարդուն այսպես էներգիա է տալիս, ուժ է տալիս, թալիսմանները։ Ես նկատեցի ձեր ձեռքին մի հաղորդումը սկսել է ձեր ձեռքի մատանին և ձեր վզնոցը, սա ինչ-որ թալիսման է, թե ինչ-որ ուղակի որպես զարդ գեղեցիկ կրում է։ Հա, զարդը իմ թալիսմանն է, որը հատուկ շամանին է, եթե նկատեք ստեղ ուզորները, իրա նշանները բոլոր, որ կա, հա, զարդանախշերը։ Ու սա իմ հիմնական երկու բանն է, որ միշտ իմ վրա է այս տալիսմանը, Հիսուսը որպես, և ասեմ, որ սա ևս հաղթանակի մեծ արդյունքի հետևանք է։ Ու միշտ ինքն իմ հետ է ու իմ պաշտպանից ուժն է։ Ինչպես ընտրել, օրինակ, որ թալիսմանը ում է անհրաժեշտ։ Դա կախված է մարդու ծննդյան ամիս-ամսաթվից, երբ է ծնվել, որ օրն է ծնվել, որ զոդիակի նշանի հետ կապ ունի, դա շատ մեծ կապվածություն, տարբեր խնդիրների հետ կապված ունի, ընտանեկան, ֆինանսի, ինչպես նաև հետագա այլ ծրագրերի համար ավելի քան 1300 տեսակի թալիսմաններ կան, որոնք մարդիկ կարող են օգտագործել իրենց հաջողություն բերի։ Դա կարող լինի իշ, դա կարող լինի բնական քար, դա կարող լինի տարբեր երևույթ, ստեղծված ինչ-որ մի հատ հետաքրքիր աբսորբ, որը մարդուն տալիս է իր էներգետիկ դաշտը ավելի ճիշտ ու կայուն գործունեություն տանալու, ծավալելու համար։ Թալիսմաններն էլ չէ ունեն իրենց նշանակությունը, օրինակ գումարի հետ կապված հաջողություն, սիրո հետ կապված անձնական։ Հա, հիմնականում ասենք այսօրվա դրությամբ Հայաստանում, քանի որ Հայաստանում սև մոգությունը ահավոր տարածված է ու մարդկանց շատ ընտանիքներ քանդվում են դրանից, մարդկանց անհաջողությունների, բայց կան տարբեր նշանակության թալիսմաններ, որ մարդիկ օգտագործում են։ Ու ինչպես ես միշտ առաջարկում եմ մարդկանց օգտվել միմիայն բնական քարերից, որովհետև բնական քարը շատ մեծ ուժ ունի, շատ մեծ կլանող էներգետիկա ունեն, շատ մեծ պաշտպանող էներգետիկա ունեն, ու մարդկանց տալիս են հետագայում ավելի ճիշտ զարգացման պաշտպանիչ ուժ, որը մարդուն հաստատ դեպի իրան վնաս չի լինում երբեք։ Արման ջան, ես գիտեմ, որ ձեր գործունեության արդյունքում բազմաթիվ այսպես ճակատագրեր են կարողացել իրականում ճիշտ ուղու վրա գնալ, հա, կխնդրեի նաև մինչ սև մոգությանը արդարնալ, կխնդրեի նաև ասել, թե հիմնականում ինչ խնդիրներով են ձեզ մոտ գալիս, լինում են խնդիրներ, որոնք ըստ էության ձեր գործունեության արդյունք, ձեր գործունեության դաշտից դուրս են և ցավոք չեք կարողանում այդ խնդիրներին լուծում տալ։ Դիմում են տարբեր խնդիրներով, հիմնականում ընտանեկան խնդիրներով են դիմում, հիմնականում մարդկանց հետաքրքրում է իրենց ապագան, մարդու հետ կապված կլինեմ, չեմ լինի, հատկապես վերջի ժամանակաշրջանում 35-ից 45 տարեկան քանակ են շատ դիմում, ովքեր չունեն ընտանեկան անձնական կառուցվելու խնդիրը,
բայց կան ընտանիքներ, որոնք ապագա չունենով, այսինքն երեխա չունենալով մոգության հետ կապված, որը բազմաթիվ արդյունքներ իմ հասել, ունենում են տարբեր խնդիրներ, որը մարդկանց բժշկության միջոցով է լինում, ունենում են տարբեր խնդիրներ, որոնք մարդիկ առհասարակ չեն կարողանում ճիշտ ձևով գնալ, ու կան դեպքեր, որ մարդիկ մտածում են, որ դա իրենց վրասեմ ուղղություն առած, բայց իրականում դա ինքնը էներգետիկայի բացական երևույթ է, որը մարդը ստեղծում է ինքն իրենով ներշնչանքով, անընդհատ ասելով ինքնադրամադրվածության, ու ասելով իմ ոչ ստացում դա եւ այլն նմանատիպ խնդիրներում, դա կոչվում է ինքնաբացական էներգետիկայի ստեղծում։ Բայց այսօրվա դրությամբ սեմ ուղղությունը, քանի որ Հայաստանում ևս մեկ անգամ ասում շատ է ու միջազգային ասպարեզում էլ, իմ պրակտիկան ցույց է տվել, որ կարողացել եմ նույնիսկ ընտանիքներ, փրկներ, բալիկներ ստեղծենք, այսինքն լինի այնպես, որ այդ երևույթը պաշտպանվի։ Արման ջան, խոսենք թուղթուգրից, ծև մոգության անբաժանելի մասնիկ է կազմում նաև թուղթուգիրը, հա։ Ինչ ասել է թուղթուգիր և ովքեր են Հայաստանում թուղթուգիրը, ինչքանով այսպես տարածված թուղթուգրի, և թուղթուգիրն ու անեծքը ինչ հավասարածոր ուժեր ունեն իրենք։ Նայեք, անեծքը, քան բոլորսը գիտենք, որ խոսքը ուժ ունի, ու անեծքի դեմ շատ դեպքերում այսօրվա դրությամբ հավասարազոր է նույն ասված թուղթուգիր ասվածը, այսինքն այդ նույն թուղթուգիրը, որ անում են ինչ-որ անհատի վրա, ինչ-որ իրի վրա, որ փոխանցում է եւ այլն, թուղթուգիրի ավելի քան 140 տեսակ կա ներկապային, որ Հայաստանում օգտագործվում է, հիմնականում կապված է դա մարդկանց հետ, ստոպ, ասեք, հիմնականում կապված է դա մարդկանց էներգետիկ դաշտի հետ կապված, որը մարդիկ կարողանում են իրենց թույլ կոմով, թույլ կետով կարողանում են ճիշտ դիպել կոնկրետ հայ այդ մարդու թույլ կոմին, այսպես ասած։ Իսկ անեծքի տարբերակում խոսքը ուժ ունի, խոսքը ասածաշնչի մելագրած, որ հետևեք ձեր խոսքերին, որովհետև խոսքը դառնում է միտք, միտքը դառնում է գաղափար, գաղափարը դառնում է նպատակ, նպատակը գործ, գործը արդեն երևույթ ու սովորություն։ Դա մարդ ցանկացած մարդու ինքնատիրապետման մեջ պետք է հասկանա իր ուղեղը ոնց ճիշտ դասավորի, ու մարդիկ այդ ձևով, եթե գծեն, օրինակ պետք է ես օրինակ գնամ ես ջուրը, օրինակ խմեմ, ինքը պետք է ասի ես կարամ դա անեմ, ես այսօր շատ ուժեղ եմ, ինչ երեք չեմ արա այսօր հասնելու, ու տեսեք ինչքան դրական էներգետիկայով ինք ավելի շուտ հասած դրան։ Իսկ հնարավոր է դրական էներգետիկայով ձերբազատվել թուղթուգրի ազդեցությունից։ Իհարկե հնարավոր է, կան դեպքեր, որ չէ կարելի, բայց կան դեպքեր, որ ավելի հզոր է ինքնատիրապետումը, ավելի հզոր է դարձնում այն, որ երևույթը կարողանում ես դուրս գցել, ճնշել, այ ճնշել ու դուրս գցել քո մեջից ու դարձնել ավելի հանգիստ քո օրը, երևույթը, ընտանիքան խաղաղություն եւ այլն։ Իսկ ովքեր են հիմնականում այդ թուղթուգիր անողները։ Սև մոգության զբաղողներ, որ այսօրվա դրությամբ թե Հայաստանում, թե աշխարհում մասշտաբով շատ մեծ են։ Առհասարակ, Արման ջան, այսպիսի կարծիք կա ձևավորված, որ թուղթուգիր անում են հիմնականում դժբախտ մարդիկ, ովքեր իրենց կյանքում մշտապես դժբախտ են իրենց զգացել, և այդ դժբախտությունը փորձում են նաև փոխանցել մեկ այլ անձանց։ Հա, հիմնականում այդ ինչքանով է այդ կարծրատիպը իրականություն։ Հիմնականում դա խոսում է նախանձի մասին, հիմնականում դա խոսում է այն երևույթի մասին, որ մարդիկ դարձել են չկամ, այսինքն եթե որ ժամանակ առաջ, ինչպես մեր հայտնի աստղաբանդիկին Լուսյանն էր ասում, հումորը կորել է, եթե մարդիկ հումոր են անում, եթե մարդիկ ինչ-որ բան անում, այսօր չկա, այսօր կա մենակ մարդուն նեղացնել, մարդուն նվաստացնել, մարդուն կցելը։ Կուզեի առաջադառնալ մի հատ հարցին, որ շատ հաճախ են տալիս, դուք չեք վախում աստվածաշնչից, դուք հակա աստվածաշնչային եք անում այդ երևույթը, ու ես վերջերս եկա այն ասպարեզի, որ նայեք, աստվածաշնչում ասում ա, չէ, մի գողացի հարևանի կնոջ վրա աչք մի դիր, և այլն նմանատիպ այս ստեր, մի սուտ խոսա և այլն, բայց այսօրվա դրությամբ Հայաստանում ու աշխարհում քանի հոգի է տապահում։ Իսկ ես ընդհանրապես սև մոգությամբ չեմ զբաղվում, ես միայն զբաղվում եմ դրական էներգետիկայով, շամանը հենց ինքը բժիշկ է համարվում, լեկեր, որը կարողանում է մարդու բուժի ինքնա էներգետիկ ստեղծող իրավիճակ ու էներգետիկայի հետ կապված ցանկացած խնդիր, ու այդ իսկ պատճառով ես աշխատում եմ միմիայն աղոթքներով, միմիայն բնական նյութերով, միմիայն բուժիչ նյութերով, ու
այն էներգետիկ դաշտով, որը որ մարդուն կարող եմ ես տրամադրվել։ 24 տարվա պրակտիկան քիչ պրակտիկա չի, որպեսզի իմ մասին արդեն մարդիկ տեղյակեն են, եթե ինձ հրավիրել եք ձեր տաղավարը, արդեն իսկ պարզ է։ Ում եմ օգնում, չէ, իմ պրակտիկա ընդհանրապես եղել է 2 դեպք, որ չի ստացվել իմ մոտ այդ երևույթը, 2 դեպք է եղել, ու այդ դեպքը եղել է իմ ամենահարազատ մարդկանցից մեկի հետ, որովհետև իր էներգետիկան արդեն իմ էներգետիկայի հետ կապված էր։ Այսինքն չպետք է խառնել 2 տարբեր էներգետիկա միաժամանակ, դա շատ բացական երևույթ է դառնում։ Արման ջան, դուք նշեցիք, որ թեև հնարավոր է դրական էներգետիկայով ազդել այսպես թուղթուգրի ազդեցության վրա, բայց այնուամենայնիվ կան դեպքեր, մենք գիտենք, որ թուղթուգիրը իր ազդեցությունը թողնում է, ինչքան էլ դու դրական դրամադրվես, ինչքան էլ փորձես ներքուշ ճնշել այդ ազդեցությունը, հա, որ դեպքերն են դրանք, եւ այդ դեպքում, այսինքն պետք է նորից դիմել թուղթուգիրանողի, ինչպես գտնել ով է արել թուղթուգիրը։ Նիանշանակ ոչ, որովհետեւ ցանկացած գիրք հանդերու, ցանկացած էներգետիկայի դաշտի հետ աշխատելուց, ինչ է իրենց ներկայացնում ընդհանրապես դոկտուգիրը։ Դոկտուգիրը դա արվում հին ասորենից ու հրեայերին այդ լեզվից թարգմանաբար նշանակում է խաչմերուկ, այսինքն մարդուն գցում են մի խաչմերուկ, որը չկարողանա ճիշտ դրսևորել իր A կետից B գնալու հատվածը, ու այդ ինքանդը այդ լարումը շրջապակ, որտեղ մարդը չգիտի ուր գրա, ինքը փակուղի է, կլոր շրջան, ու այդ կլոր շրջանից ընկում ինքը ոչինչ չի կարողանում, չի կարող հասկանալ, չի կարող գիտակցի, ու ինքը ցանկացած երևույթում այդ շրջանակից պետք է դուրս գա, ու իր մոտ զամոկա դրած փակուղի, որը որ չի կարողանում աշխատել, դա դրա հետևանքն է։ Իսկ էներգետիկայի դաշտով մաքրման շրջանը, որը տևում է 2 էտապով, առաջին 11-ից 18 օր հետո վերջնական արդյունքը, որ արդեն մարդը կարող զգա իր էներգետիկ դաշտը իր այդ 45 օրն է, այդ ժամանակահատվածում այդ փակուղին կարող ավարտվում մարդը հասկանում, բայց այն ազնվությունը, ով որ արել է, դա փոխանցում է իրեն ուկցելով իր այդ փակուղու շրջանակի վրա, որովհետև խաչմեր, ասենք խաչմերկում բաժանվելուց հետո ոնց են ասում, խաչմերկը բացվեց, ամեկը իր տուն գնաց, նույն այդ երևույթը կատարվում, այսինքն փոխանցվում է անողին, դա չի կարող ոչ մի էներգետիկ դաշտի աշխատող մարդ ասի, որ գիտեք, ես քեզ մաքրեցի, նրան վնաս չի լինի, ոչ, նմանատիպ բան չկա, էներգետիկան միշտ ծեր գործի պահպանում է, մաքրվելով անելուց հետո ով արել է իր վրա գնում, նման դեպք ընդհանրապես չի կարելի անել, որտեղ էներգետիկան երբեք չի գործում։ Հա, ըստ այդմ էլ թուղթուգիրանողը բնականաբար չի մաքրի այդ թուղթուգիրը։ Դե իր վրա գիտակցելով, դե թող չաներ, ցանկացած թող չաներ, իր վրա էլ հակադարձ չլիներ, որովհետև ցանկացած երևույթում էներգետիկան պահպանված, ստեղծված իրավիճակում էներգետիկան միշտ մնում է, դա ասում է դիեզերկ, ու երբ հետ եկավ իր վրա է ընկնում։ Ես իզուր չեմ ասում, ցանկացած խոսքի ուժ, ցանկացած մտքի ուժ ի վիճակի է դառնալ իրականություն։ Իսկ հնարավոր է թուղթուգրի միջոցով մահար ծնագրել։ Այո։ Նույնիսկ չվերություն, նույնիսկ երեխա չունենալու հատկությունը, նույնիսկ երեխան հիվանդ ծնվելու հատկությունը, որը բժիշկները շատ ժամանակ ասում են, չեն հասկանում ինչի հետևանքա, այսօրվա բույսը փաստացի դե գիտենք։ Այդ դեպքում ի՞նչ անել, Արման։ Դա արդեն իսկ համապատասխան էներգետիկ դաշտի մաքրման շրջանակներում արդեն կարող արվես աշխատել։ Իսկ որքան ժամանակ է դա տևում, կարող է տևել տարիներ, ամիսներ։ Տարին, նույնիսկ դեպքեր է եղել իմ պրակտիկայում, որ ասում 2 անգամ չի ստացվել, իրանց արդյունքը ավելի ուշ է եղել, այսինքն ոչ թե ես իմը չի ստացվել, այլ իրանց սպասված ժամանակահատվածը, որը որ միշտ ասում ես, չէ, ես միշտ ասում եմ, ու մետ աշխատում առաջի շրջանը կզգա 11-ից 18, վերջնական շրջանը 45 օր, բայց դեպքեր եղել է, որ ուշ են զգացել իրանք, ուշ հատևողություն եղել, այսինքն մարդու վրա կրկնակի ու եռակի աշխատելու ընթացքում իմ էներգետիկան փակուղին չի սպառվում, հա, ու մարդը կարողանում է անեն, բայց վերջնական արդյունքի դեպքում ինքը մաքրվում է, այսինքն ցանկաց շամանը, ինքը այս բժիշկը նշեցի, շամանը հենց նախատեսված է այդ մարդիկ է, այդ օշնություն, այդ օրնությունը, որ ի վերուս դրված է, դա նախատեսված է միմիայն իրենց համար, դա ես միշտ ասում եմ, մարդիկ հետևեք ձեր մտքերին, դա շատ կարևոր է,
ու էներգետիկան շատ մեծ դեր ունի յուրաքանչյուր մարդու կյանքում։ Արման ջան, նաև խոսեցինք անեծքների մասին, անեծքները շատ հայկական հիմնականում մենթալիտետում ձևավորված է այն կարծրատիպը, որ հիմնականում ծնողների անեծքներն են, որ շատ մեծ ուժ ունեն, ինչ կասեք այս մասին։ Հա, նմանատիպ երևույթներ կան, բայց դեք բոլորս եք գիտեք, որ մի ծնող իր երեխային կանիցի որպես բան խոսքի հայաբարի մենք ունենք, չէ՞, բայց կան դեպքեր, որ իմինավոր տվյալ մարդու ընտանիքի վրա անեծք արված շատ մեծ ազդեցություն է թողնում մետագայում, այսինքն նայած այդ մարդու էներգետիկան տվյալ պահին չար ուժերի ներքո այդ անեծք արում, թե ուղղակի խոսքի համար ասում են ծնողները, որ շատ ասում են, անեծքը մի երևույթ է, որը կարող է փոխանցվել մինչև 15 պորտ ու չհասկանան հիմքը ինչից է, ու չհասկանալով որը որից է։ Իսկ անեծքի ուժը հնարավոր է ձերբազատվել անեծքից նորից նույն մեթոդներով, նույն տարբեր ռիտուալներով, ծիսակարգերով, որը արվում է ու մարդիկ արդեն իսկ կարողանում են այդ դերական, այդ էներգետիկան զգալ։ Արման ջան, ինձ ձեզ դիմելու համար, ձեզ մոտ այցելելու համար, մեր հետևորդներին վստահեմ, որ կհետաքրքրի մեր հաղորդումից հետո, թե ինչպես դիմեն ձեզ, որպեսզի ձերբազատվեն այդ սև ուժերից։ Հիմնականում ես դում են իմ ֆեյսբուքյան կայքում Արման Այվազյան Վաղտագուշակ, իմ հայտնի եմ ես որպես տիկտոքեր, դու հայտնի եմ որպես իմ բլոգեջերում, ու այն մարդիկ, ովքեր համացանցի հետ այսպես հիմնական առնչություն չունեն, կուզենային նրանց հետ կապված ասեիք, ոնց դիմեն ձեզ։ Իմ հեռախոսա համարին կարող են դիմել WhatsApp-ին, միշտ աշխատում, 24 ժամ հասանելի է, 5 րոպեվա տարբերությամբ բոլոր մարդկանց հետ աշխատում եմ, պարբերաբար բոլոր հետ կապի մեջ եմ, չկա այնպիսի անձնավորություն, որ ես իր հարցին չգոնե, իր ցանկացած 90%-ին չպատասխանեմ։ Կարող է իմ հեռախոսի համարին են զանգարում, իմ WhatsApp-ում են զանգարում, այսինքն իմ բոլոր, հա, այդ բլոգ էջերում կա իմ հեռախոսի համարը, Facebook-յան էջում հիմնականում ավելի վիդեոներ, ավելի տեղադրված է, ես ինչպես եմ աշխատում, ես պարզ եմ, հասարակ եմ մարդկանց հետ, ես մարդկանց ցույց եմ տալիս այն գործը, որը որ ես կարողանում եմ անեմ, ես չեմ պահանջում ուրիշին դիմել այն դեպքում, երբ որ ինձանից խնդրում են սև գործ անել, եղել են շատ դեպքեր, ու ես ասում եմ, ոչ, ես սև մոգությամբ չեմ զբաղվում, ես երբեք ինչ-որ մեկի ընտանիքը չեմ քանդի ու ձեր հաջողության համար։ Ֆեյսբուքյան էջը ավելի շատ է Արման Այվազյան Վաղտագուշակ, կամ ինստագրամյան էջում։ Արման ջան, կուզենայի կարճ անդրադառնայիք նաև երազների գոյությանը, երազները ինչքանով են երազները համապատասխանում հետագայում իրականությանը, որովհետև մենք գիտենք երազների մի քանի տեսակներ կան, որ երազներին պետք է հավատալ, կան ասում են, չէ, շաբաթ լույս կիրակի տեսած երազը անպայման իրականություն է դառնում, վերակերպեք։ Նայեք, երազը ինքը իրենից ինչ է ներկայացնում, ոչ անիրական կյանքի հետ կապ, որը շատ ժամանակ մարդիկ ասում են, իմ երազն է կատարվում է, այսինքն դեժավյու իրավիճակը, դա մարդու էներգետիկայի այլ ընտրանքային ճանապարհով դիեզերքի հետ կապված էներգետիկ դաշն է, որը կարողանում է մարդուն ցույց տալ այն ֆորտունա հատվածը, որ կարողանում է զգալ որոշակի հատված ապագայից, ու իմպուլսներով կստացված պատկերը, երևույթը մարդիկ անվանում են երազ, այսինքն ոչ գիտակցաբար էներգետիկ դաշտը, որը կարողանում մարդուն տալ այն պատկերը, որը մարդը կարող է ընդունել իր հետ, ու արդեն հետագայում մարդիկ ասում են, ինչ ասում են, կատարվում է եւ այլն։ Հա, կան մարդիկ, որ երազներին շատ հավատում են, կան մարդիկ, որ ասում եմ երազները հենց ինչ ասում 100%-ով կատարվում է, կամ կա, չէ, մի հատ ինչ որ ֆիքսված բան, որ ասում են, ես երազում միս եմ տերում, ուրեմն մահա լինում, դա ուղղակի զուգատիպություն է, դա զուգատիպություն է, կա միֆոլոգիա է, դա ինքը իրենց ներկայացնում, բայց եւ նույնը երևի, որ ասում են սև կատուն անցավ, կամ ես ինչ մարդուն տեսա, այդ օրը լավ եղավ կամ վատ, դա ամեն ինքնադրամատրվածության ինքնաբացական էներգետիկայի խնդիրն է, որը մարդիկ այդ է նշանակում։ Եթե մի անգամ ես մի քանի տարի առաջ մի հատ լավ ընկեր ունեի,
ինքը ասում է, այս ճանապարհով այս հատվածը գնում եմ, իմ մեքենայի մեջից այդ ինչ կախվածը կտրվում է միանգամից։ Ներ ասեցի, չեմ նայել ուշադիր, դերում անցնելու է գնալու։ Ինքը անցել է ու դա չի կտրվել այդ բանը։ Ասում է, դրանից հետո այդ նա շատ հագիստ ասում է, առանց մտածելը որ կտրվի։ Այսինքն ինքնա բացասական երևույթը մարդու ապագա կյանքի վրա շատ մեծ ազդեցություն ունենում։ Արման ջան, եւ ամփոփելով մեր զրույցը, մեր հետևորդները ինչ չենների, ոչ էլ ձեզ կներեմ, որ չանրադառնանք նաեւ հայաստանյան ներքաղաքական զարգացումներին, ինչքանով որ հնարավոր է ձեր կանխատեսումները, մենք տեսնում ենք, որ այսօր փողոցում մարդիկ են հավաքված, մի մասը պահանջում է իշխանապողություն, մյուս իշխանություններն էլ շարունակում են կարճաց մնալ իրենց այդ թորնեից, չքաղաքականացնելով մեր զրույցը, կուզենամ ասեք, ինչ է սպասվում Հայաստանին։ Շատ բարդ հարց է իրական, որովհետև ես երբեք քաղաքականությամբ չեմ զբաղվել ու իմ գործի մեջ քաղաքականություն ասված բառը իսպարտ վերացած է, բայց իշխանապողություն անպայման լինելու է, կլինի ոչ ներկայիս, ոչ էլ անցյալի մարդ, դա անպայման կսպասի ու մոտակա ժամանակահատվածում այն կորցրած մեր հողերի, մեր պատերազմական իրավիճակը, այո, սպասում է, որովհետև արուն արունով են մաքրում, են գիտենք, ու ես ինքս լինելով պատերազմի մասնակից, հետևանքները լավ տեսած, ու որպես էքսասենս ասում եմ, այո, պատերազմ սպասում է, նոր ժամանակաշրջան է գալի, նոր բարդություններ է լինում, նոր մարդ, նոր վիճակ, բայց Հայաստանի կործանում երբեք չլինի։ Իսկ Արցախը լինելու է մերը, հայկական մնալու է։ Արցախի որոշակի հատված, որը որ իրանցն այս պայտությամբ, այո, կգա դեպի մեզ, այսինքն կվե հողը որոշակի մոտապես 75%-ը կվերադարձվի մեզ, այո, նմանատիպ բանը կլին, ու ասեմ, քիչ ժամանակ է մնացել այդ ամենին, կոնկրետ ստույգ ժամանակահատված չնշեմ, բայց այո, իշխանապողություն կլինի, պատերազմ նորից կլինի, նոր իրավիճակ կստեղծվի, նոր քննարկումներ կլինեն, նոր իշխանապողություն կլինի, բայց Հայաստանը որպես մասնիկ դառնա Ադրբեջանի, նմանատիպ բան ես չեմ տեսնում։ Արման ջան, դուք մասնակցել եք նաև 44-օրյա դաժան պատերազմին և ականատեսնեք եղել այդ արհավիրքին, հա, որ հատվածում եք մասնակցել և ըստ ձեզ ինչու ունեցանք որպես ականատես, որպես վերապրած պատերազմը, ինչու ունեցանք այն, ինչ ունենք այսօր քաղաքական խոսակցություններում, քաղաքական դաշտում ասում են, որ դավաճանել են, զինվորները ասում են, չէ, մենք մինչև վերջ պայքարել ենք, կուզենայի ձեր տեսակետը որպես պատերազմը վերապրած։ Նայեք, մի քանի ժամանակ առաջ հարցազրույց էի տալիս ու Գյումրիում, ու ինձ հարցրեցի, ինչ կուզենայիք հետ բերել, ու պատասխանը զարմացրեց բոլորին, ասի ես կուզենայի վերածրել նորից 44-ամյա պատերազմի մեր ժամանակաշրջանը, լինելով որպես պատերազմի մասնակից, որովհետև այդ ժամանակահատվածում չկար ոչ մի դավաճանություն մարդու հանդեպ, մարդու թշնամանք չկար, ընկեր դավաճանություն, մի միտք էր, մի գործ էր, հասնելու զինվորին ուտելիք, հասնելու զինվորին հագուստ, երբ որ բոլորը դուրս էին եկել միաժամանակ, փոքր երեխա կար, որ ջուր էր վաճառում, էր 10 դրամներ է գցում, էր տանում, էր բան, հա, արդեն հայրենասիրություն էր, ու տեսնելով այն իրավիճակը, որ մենք այսօր ստեղծվեց իրավիճակում, այո, կային բազմաթիվ խոչընդոտներ, այո, կար դավաճանություն, այո, կար այն երևույթը, որ մենք տվեցինք, ճիշտ է, մենք չէինք կարող հաղթել այս պատերազմը, դա անհնարին երևույթ էր, որովհետև պատերազմել երկու տարբեր հզոր պետության հետ, ում օգնողը այլ երկիր էր, դա գրեթե անհնար էր, երբ որ մենք փորձեցինք առաջ գնալ, մեր վրա արդեն երկնքից կիսլատա էր թափում, տարբեր այրվածքներ էին ստանում, այսինքն անօրինական ձևով ստեղծված իրավիճակ, որը մարդիկ հակամեզ էին անում, այո, մենք պարտվել ենք, բայց այս պարտությունը ես չեմ համարում պարտություն, որովհետև այսօրվա դրությամբ մենք օրենքը ոնց է պատերազմի, քո տարածքը, որը որ դու պարտվեցիր, այդ տարածքից հետո ոչ մի բան, կամ քոնա հետ համապատասխան պայմանագրով, կամ ոչ մի բան չէ,
այսինքն ստեղծում են նոր տարածաշրջան եւ բայց այսօրվա դրության պատերազմը ավարտվեց, մենք ինչ տեսանք արդյունքը։ Տրվեց ավելին, քան իրանք էին ուզում։ Խոսում են գերիների մասին, որ այսօրվա դրությամ գերի չկա, ոչ, գերիներ կան։ Ես իմ բարեկամներից, իմ հալալ մոր քուրի թորը ներկապային գերի է, ու ոչ մի նորություն մինչ օրս չունենք։ Այո, գերիներ կան, բազմաթիվ ինֆորմացիաներ կան, որը որ չեն հրապարակվում, գաղտնի է պահվում։ Աշխատել եմ բազմաթիվ ծնողների հետ, նույնիսկ հայտնի դերասանուհի կա, Իզաբելի Էջմեինգ, ու ստացվեց այնպես, ուղիղ եթերում Ինստագրամով զրուցում էինք բազմաթիվ մարդկանց հետ, այսպես էֆիր էինք անում, ու միանգամից աչքիս պատկեր ստացվեց, որ տվյալ մարդը ինչ տեսք ունի, ասի ներկապային այդ մարդուն կա ինքը, հիվանդանոցում է, ես տեսում եմ, ու ինչ-ինչ դրվակներով, ինչ-ինչ պատճառներով դիմեցին, բա համապատասխան ծնողը զանգեց, ասավ իմ երեխ մասին եք խոսում հենց հիմա դուք։ Դա ես այն երևույթն եմ ասում, որ նայում էր ավելքը 300 հոգի, 300 մարդ այդ պահին ուղիղ եթերը տեսնում էր։ Զանգա գալիս միանգամից, պատասխանում դա իմ երեխայի մասին է, միանգամից եթերը անջատվում է, զանգը հետադարձ, հաջորդ օրվանից համապատասխան միջոցառումներ կազմակերպելով մարդուն գտնում են։ Իր երեխան ող, անհետ կորած, իր երեխան առողջ, հիվանդանոցում էր գտնվում, ու արիված դեպքով էր ամբողջությամբ, չէին կարողանում գիտակցել ինքը ով, ու կարողացավ մարդուն օգտակար, ու եղել է բազմաթիվ դեպքեր նմանատիպ։ Ինչ վերաբերվում է մնացած հարցերին, մենք հաղթելու ենք, ու ես չեմ հաղթում, սա պարտություն, որովհետև մենք ունեցել ենք քառորյա պատերազմ, որտեղ մենք հաղթել ենք, մենք ունեցել ենք 91-92 թվականի պատերազմ, որտեղ մենք հաղթել ենք 2-1 հաշիվ, օգուտ մեզ։ Արման ջան, ձեզ ևս առողջություն եմ ցանկանում, շնորհակալ եմ այսքան հետաքրքիր բազմաբովանդակ զրույցի համար, հուսամ մեր հաջորդ հանդիպմանը արդեն հաղթանակ կունենանք և կխոսենք արդեն նորանոր ձեռբերումների մասին։ Շնորհակալ եմ բարի մաղթանքների համար, և ինչպես հաղորդման սկզբում ասացի, եղեք իր դրական, եղեք դրացիական, որովհետև դրական մարդու էներգետիկան միշտ փոխանցվում է մարդուն։ Ես իմ սեփական ինֆորսից եմ ասում, եղեք բժշկներես, հիշեք, որ ցանկացած երևույթը անսողիկ է, ու ձեր դժբախտությունը ինչքան դարձնեք հարահայտ, ինչքան ասեք ես վատ եմ, դրանով կոթեշնամ, ինչ ուրախալ, ընդհակառակ ասել, ահա իմ ասացա եղել է։ Շնորհակալ եմ հրավերի համար, ձեզ լավ եթեր, ու հուսամ կհանդիպենք։ Շնորհակալ եմ։